հմբրը վերցանող բրգչի Երուսաղեմ գալստիան մասին ողնելով Էմմանու엘ի բազմաթիվ սքանչելա գործությունները փոթանք մեկնել երեքվա եւ այսօրվա հրաշքները գովասանական այս պատմության մեջ հանդիսավորապես հర్చակելով երկուսից յուրական ճյուղի զառմանալի եւ քաջազանոթ մեծագործությունները քանզի կանխապես գործելով նախորդ աստվածային հրաշքը Գերեք գտարեց Բեթանիա գալու խոստումը եւ եկավ իրականացնելու Ղազարոսի հառոցը, որ սրանից առաջ պատմեցինք։ Իսկ այսօր մտնում է Երուսաղեմ նստած ավանակի վրա հաստատելով մարգարեական կանխասացությունը։ Երեք հավատով շնորհազարդեց Մարիամին ու Մարթային, 4 օրյա Մռյալին գերեզմանից կենթանի հանելով այսօր աշակերտներին ու մանուկներին։ Աստվածա խոսքները դարձնում եւ բոլոր մանուկների փրկության համար նրա գալուստը փայլում է օշնաբանությամբ։ Ի երեք լութարեց մահվան իշխանությունը եւ նրա որսը դարձածին հոգով մարդով հանդերձ կորզելով կյանքի կոչեց։ Այսօր հեթանոստերին ու հрьяներին ազատում է հակարող դիարայությունից եւ որպես վարթապետ խորհրդաբար հեցնում է եւ սանձնուղում դեպի քաղաքություն երկու կենթանիների վրա նստելով մտնում է Երուսաղեմ։ Երեք դուրս կանչեց Ղազարոսին պատանկա կապ ոտքերով եւ կտավե պատանկը չկարողանալով արկել կլինել Տերոնական հրամանին արծագից իր կապը իր վրա անթերի պահելով աստծո հրամանը եւ հնազանդվելով արարչի հրամանին ծառայեցեց մահվանը։ Այսօր Արածին մարդուն արցակում է անեցկի կապանքներից եւ հանցագետերի բազմությունը չի կարողանում արկելք լինել տերունական հրամանին եւ հանցանքն իր վրայ է առնում ինչպես հանցavor եւ դատապարտվում է հանցavor մարդու փողային ամբարտ միրենը դնում խորարչե որպես պարտական Պատվիրանացանցության օրը կենթանացրեց զգայարանների մռելությունը եւ պատրեց Վարշամագե կապնո պատանկե ձեռնակապերից արծագեց зерկերը հայտնելով առաջիական զարությունը եւ քանի որ հողերեն մաստեր հողդարցել зерկով չկենթանացեց ինչպես առաջին մարդում այլ սոսկձայնով անոնականչեց եւ սոսկումով իսկույն դուրս ելավ իսկ այսուց 파리스եցիներին ու սադוקեցիներին կարոզելով հรรมատիեզերական հราวերը ասում է Եթե այդ մանուկները դա դարեցնեն օշնաբանությունը քարերը կաղաղակեն, որով ցույց է տալիս անպտոխ հեթանոսների պատղավետող բարեպաշտ հավատքը։ Երեք વાորը Բեթանիայում էր, որներ ճարչարանքի տուն եւ հնազանդության տուն, ճարչարանքի տուն ննջեցիլ բարեկami Ղազարոսի համար, որի համար եւ արարչի աչկերից արտասոքոսեց կօրեկցելով մեր ողջ մարդկային բնությանը վարվելով բարեկամի եւ ազգակցիպես իսկ հնազանդության տուն քանսիղազարուսը հնազանդվում էր մաղվանը նախահոշ մաղվան իշխանության տակ անկած լինելու համար իսկ մաղը հնազանդվում էր Հիսուսին առաջជាկան զորության համար ծառայetéս անսած Տերունական հրամանին եւ մերյալին հանձնեց աստվածային իշխանությունը իսկ գայսոս գալիս է Երուսաղեմ իր չրչարանքի տունը քանի որ այնտեղ իր չրչարանքով պիտի ազատեր չրչարանքից մարդկային բնությունը եւ գալիս է հնազանդության տունը որเปզի անհնազանդ մարդկային բնությունը միավորի հնազանդ բանին եւ առաջին մարդու անհնազանդության փոխարեն հնազանդ ի իր հորը քանզի ըստ մարդնի զարայերք բնության հնազանդվում է ամենքի հորը իսկ ըստ աստվածության Քուրթ համապատվաբար աշտամունք էր ընդունում որպես արարիչ։ Նախորդ օրն ընտրում է Մարիամի եւ Մարթայի տանը եւ նրա դիմաց բազմել էր գերեզմանից հառութին Ղազարոսը, որը հավատարիմ Վկա ուներ հետը, պատանկի կտավը, որเปզի Կերակուրի, Ըմբելիքի եւ գերեզմանի կտավի միջոցով հավատն Ղազարոսի ճշմարիտ եւ արժանահավատարությանը։ Իս քաջորդ օրը դղրդացնում է ամբողջ Երուսաղեմը Պասեհի տոնին մտնելով այնտեղ։ Նոր եկած ժողովուրդը հետաքրքրվում է եւ հավատում են, որ Հիսուսն է Գալիլեայի Նազարետից, որոնց հավաստումը համաձայնում է հրեշտակի հայտնությանը Հովիվներին Բեթղեհում։ Նախորդ օրն ընդունում է, է Մարիամի պաշտամունքը, բաթվական յուղի օծումը համարելով իր մահվան спасаվորություն ի գործակցություն չարչերանքների արտասուքը անմաքուր warkilvatsaran մազերը ներելություն մ առնավոր warkի հանդեպ ոդքերը կենթանության ժամանակը ոդկով ընթանալը եւ յոթնյակ օրերը որոնց հաջորդեցին ամիսներն ու տարիները որոնցում ապրելեր անսուրբ գործերով սրբում էր մաքուր ոդկերով իսկ հաջորդ օրը կատարում է քահանաների փափագը հրաپارակավ գալisse աշակերտների բազմությամբ եւ մանուկների լեզուն ուղղում օշնաբանելու ներգործում ժողովրդի մտքի վրա եւ ճյուղերն տարածում չանապարին որոնք աստվածային եւ թակավորական ծառայություններ են։ Կանսի այս երկու օրերին երկու ըսքանչելա գործություններ կատարվեցին հանգստյան եւ առաջին օրերին ըստ առաջ գործության հանգստյան օրը Արաջին օրվա շաբաթ ուրդնշրակում է հանգիստ եւ 7-նյակ մի աշաբաթ օրը ուրդը սկիզբն է։ Կամ զի Աստված ցան դեստիան օրը իր գործեց մեռ բանական բնութքյան հառությունն ախվանից, որովհետեւ արարչության ժամանակ 7-րդ օրը դադար եղավ։ Իսկ որ ամբողջ արարչությունը բարի է հաստատում է Մովսեսը։ Աղա, ինչ որ Աստված արարեց բարի է։ Այդ բանին գործելով պատճառով էր որ Աստված համբերում էր քանզի առաջինից ոչ մինչև 6-րդ օրն Աստված փարազարտեց երկինքն ու երկիրը իսկ 6-րդ օրն իր ձեռքով արարեց կենդանություն արկեվեց մարդուն եւ պատվիրան տվեց པ་հելո Երբ մարդը դաթարեց པ་հել պատվիրանը եւ Աստված դաթարեց ծրեց բանին գործելը քանզի 6-րդ օրը մարդը դաթարեց པ་տվիրանապահությունը եւ 7-րդում Աստված դա դաธารեցրեց բալին գործելը եւ ոչ առանց խորոշտի այլ առរջական ճշմարտությամբ, քանզի երկինքն ու երկիրը մարդու համար են, իսկ մարդը՝ պատվիրանի։ Պատվիրանապահության պատճառով մեր Աստվացային բարերարությունը, երբ պատվիրանապահությունը դաธารեց, դաธารեցին նաեւ Աստվացային հրաշագործությունները, քանզի մարդը հանցանքի պատճառով մեր կացավ արարչատուր парկից եւ ղազարոսը ներավ երկրային ու ժամանակավոր մախով այն ժամ նախահոր պատվիրանազանցության պատճառով աստված թողություն չտվեց հանցանքին այայժմ պատվիրանապահ ղազարոսի դեպքում սիրով իրագործեց հառոցյանա գերեզմանից նմանապես շաբաթ առաջին եւ երկրորդ ԱրACHINUM Աստված դաթարեցրած բարեն գործելա նախահոշ պատվիրանապաղությունը դաթարեցնելով պատճառով իսկ երկրորդում Ղազարոսի Քրիստոսասիրուտյան համար նրան նորոգում է գերեզմանային անշնչությունից եւ ազատում պատանկի կտավների շրջակապերից Միաշապհատ նոշնոբանուսյան օրը եւ աշակերտների բազմություն նորն նոմանում է նրա գալուստը Երուսաղեմ նստած անսուրբ կենթանիների վրա ահա որ մուտքը Երուսաղեմ զգեստներ ու ճուղեր տարածելով ոդքերի առաջ Երուսաղեմի դղրդալ ժողովրդի հավաքվելուց քահանաների չար նախանձը որոնք ասում են տiroչը ի՞նչ են աղաղակում կոմասին դեր պատասխանում է եթե այդ մանուկները լռեն քարերը կաղաղակեն։ Մեր շփերտը սկիզբն է լինելություն, քանի որ այն դեռից է սկսվել երկնքի ու երկրի առաջի գործեցկները։ Արդ Քանի որ առաջին աստվածավայել առաջագործեցին ապական վեց նախահոր հանցագի պատճառով առնում է մեղանչական բնության նմանությունը եւ ինչպես հանցavor իր անձը տալիս է դատապարտության եւ դատողներին թողնում է դատապարտել իրեն որเปզի վճարի առաջին մարդու դատապարտության բրկանք Մարդացյալ Աստված դատապարտությունը ընդունում, եւ մեղքի փոխարեն բրկանքի տալիս իր Աստվացային մարմինը, եւ լինելով անմեղ կամավորապես ընդունում է մեղքի դատապարտությունը, ինչպես հանցavor, եւ մարդมนացյալ աստվածությամբ վերածնում է առաջին մարդու ամբողջ ցանկը, նրան անմեղ կանգնեցնում հորարջեւ։ Աշագերտների բազմությունը նշանակում է հավատացյալների գալիք համտիեզերական հราวերը, իսկ ցիթենյաց լերը ծեց նարեգակի գործի մասնակիցն է, լերը նշանակում է աստվածային վարթապետության բարձրությունը։ Ծեթը երոնական լուսափայլ بەرանը, որի աստված խոսությունը լուսավորում է շրջապատը։ Իսկ ճյուղերը ոթքերի առաջ տարածելը նշանակում է երկրի փշաբեր անեցկից նախքին ծաղկավետությանը դառնալը, եւ ճյուղերի վերածվելը մեծ ու ճյուղատարած ծառերի բտխալից եւ սաղարթագեղ վերածննդով, որ շողովրծը վերցնում ընծայում է անեցքը վերածլողին ու երկին հն առաջին արարչագործության պես նորոգողին։ Ասգեստների տարածումը նշանակում է հոգով եւ մարմնով հիվանդացածներին, որոնք հավատով մտնելով Հիսուսին բժշկվեցին։ Իսկ մանկանց օշտաբանության վրա քահանաների ճարանալը նորադարծերին հավատքի դավանություն նարքելելը եւ առաքելական քարոզություններին սաստիկ ընդդիմանալը։ Իսկ ծիրոջ խոսքը, եթե նրանք լրեն այդ քարերը կաղաղակեն, Կարերը նշանակում են երանելի առաքյալների ամուր եւ հիմնադրիչ քարոզցինները։ Եթե այդ մանուկներին արկելեմ Պողոսն ու Նիկոդիմոսը, Գամարիելն ու Գայապան, որոնք դեռ անպտուղ են Կարիպես հավatկով, բայց լինելով հրեայության մեջ խույշ անպտուղ, սրանք պիտի դավանեն իմ մարդացյալ աստվածությունը եւ բարձրացան հրճակեն իմ երկու գալուստները, առաջինն ու երկրորդը, նաեւ քարերը կաղաղակեն քարերը պետք է հաշկանալ մարկարենները որոնք աշխատեցին հավատքի շինության վրա եւ նրանց մարկարեական խստվանությունները որոնք ամբողջ տնորինությունը մարկարեական գրավոր հիշատակություններով որպես անկողոբտելի ցած ավանդեցին գալիքսերունդներին երկու հավատարին վկաներով մարկարեական եւ ավետարանական աստված խոսության գրքերով որเปզի եւ տոնախմբողների սարժանացնի նոր արխայոթյանը քանզի նրանեն փարքը եւ զորոցյոնը հավիտյանս ամեն հայոց սահակ ծորափորեցի կաթողիկոսի ջարը ասված armaveniacz օրը ծաղկազարտին ավետաբեր եւ դեսերական տոն եւ տերունական տոներից առավել գերափար Բոլուր բերկրաբերծ եւ սասկալիի երկնաբյուր բանակների փարաբանողներից բանցածված։ Այսօր երկիրը, երկինքն ու ծովը բերկրելով ցնցում են։ Խարահոլով տարերքներ հնությունն որ լինելության են կոչում։ Օթը բարեխարն եւ պատخاذնող շունչ է բուրում։ Մակրապայլ եւ ականագիտ աստղերը նկարակերտում են յուրաքանչյուր համաստեղության դիրքը։ Բոլորածի վեալուսինն արեգակի պես ճահարում է ողջ գիշերը եւ արեգակը հասարակացին հասնելով հոլաթեվում է երկնքի ու երկրի միջև ծովը լրրել է, է բարձրակոհակ վրթովումից եւ volvimento ծավալ շարժումներից երկիրը զմերային ցկաւորությունից անցել է գarnanain վերանորոգման երբուրաստանները Հոկաձու օթի շնչով բարորված պատվել են բազմաբույրու բազմահամցարիկների գլխիկներով։ Եվ երկրի փապարներում եւ ծերպերում բույն դրած զերունները ժամանակի մեծափառությունը ցգալով յորականչուն իր բնական զայնով վերիններին հeteվելով ներդաշնակ եղանակում են օրերի վայելչությունը։ Եվ ծովածին կենսասերների յերամները Լուսելով երամապետներին, ծմռային եւ միջնաշխարհակայաններից միախմբվելով, բարձրանում են երկրի երես, լցնում երկիր նոջերը եւ բազմմանվակ ձայներով արագությունների տեսակների զանազանությամբ օր ու գիշեր երաշտական մեղեդիներ են վերերքում։ եւ կարոտանի գազանների եւ երեների շարքերը խմբեր կազմելով ճոխացտում են որովայն ներոխտերով եւ անդարների նորացին ծաղիկներով Գոչելով ու բոչելով հիացնում բանական էակների լսողությունը եւ ընտանի կենդանիները դուրս են գալիս իրենց ворջերից մի մասը հողագործական դաշանունքներն է թիկունքին առնում իսկ միուսներն էլ խմբվելով լցնում են զանազան ծաղիկներով լիհովիտներն ու դարավանդները ավելացնելով մարմինների քաշ ու ճարբերը եւ նավավարը նաւը հանձնելով ժմերային վրթովmunkից լրաց ծովին Արագաստին փարվող բարեհաջող օթով Սելանում եւ ժամանում է Բաղցալի երկերը եւ երկրագործը ըստ հոգենվակ երաժշտաբե դավթի գացարանից ելնում է իր գործին եւ ձերքերի վստակին սերմնացու եւ տնկաբեր հողում աշխատելով հարստացնում ճոխացնում է շտեմարանների լիությունը Եվ բովանդակ երկինքը, երկիրը, ծովը եւ բոլոր կենթանիները uberculոցն ցումեն, մեծարելով օրերի փառավորությունը, մեր փառաբանությունների միաստնակայ ընձայնացեียม, որը բավական համարելով անցնենք այսօրվա սահմոսին։ Թագավորներից մեծը եւ օրենքի առաջին երաժիշտ Դավիթը, գրոց հավատարին Մարկարեն եւ բարբարոսական ազգին տանջողը Բաթերազմերում միշտ հախթողը եւ հսկաներին սատակեցնողը խավարած իսրայելի ճրակը եւ խոր արարչական սրտին համակամը մեռնացած բանի նախահայրը }{կույս աստվածածնից հերապետը եւ ըստնահապետական տների նախահայրը քահանայական յերկերի գլուխն ու աստվածաբանողը սերովբեների բարեբանություններին զայնացելով այսորվա մասին մարգարեական հոգով նախագոչելով մեծաբար խոսքը մեզ վերադայնեց ասելով 96-րդ ծագմոսում թե լեռները կցնցան ծiroջըջчев քանզի գալիս է բatsch'եվ դշմարիտ էս խոսքը քանզի ամեն բանում պետերը եւ առաջիններն են ծնցում ավետաբեր լուրն առնելով զորքում զորավարը հոտում հոտապետը նավում նավապետը Այսպես եւ արարչի հողեգեն բնությունն առնելու եւ հողեգենին ազգագից լինելու արտիվ բարձր դարավանդները եւ հողեգեն բլուրները կցնցան եւ վեցօրերի փարաբանութինից արավել կբեր կրեն հողեգենների մարդկանց այդ հարազատություն ունենալով։ Բայց Լեռներնստ նշանակության նմարեցնում է մարկարիական մակուրանձանց, որ հողանյութ մարմնով Սուրբ Հոգո տաճարներ դարցան։ Շնորհաբաց Բախտով Բարձրացան Մարդկային բնությունից Սուրբ Հոգո սրատեսությամբ կանխատեսեցին բազմաժամանակյա եւ ապագա խորուրդը եւ գրավոր թողեցին մեծավայելչական օրվա Սարսափելի հիշատակությամբ։ Նրանց շնորհավետյալ հոգիներն այսօրվա մասին խոստովանեցին եւ Աստվածային ճոխությամբ բարձրացած հիշատակեցին իրենց երկերում մեծ հետ ծմծալով որթո մեծափարգալոստը և առաքելների մեջ մեծ ողոսս իշ առաքելական մատյանում եթեսացիների թղթում գրելով օրսնյալ է Աստված և մեր տեր Հիսուս Քրիստոսի ղայը որ օրսնեց մեզի Քրիստոս ամենայն հոգևոր օրսնությամբ երկնավորների մեջ Հրամայում է մեծ գնդին բարեբանությամբ օշնել մտնածած բանի հորը, ոչ ըստ գրավոր հնացած որենքի, որ ընտանալ, վերք, եւ հնացած օրենքի, որ անեցկներով էր փակված եւ ակնառոդատողությամբ հանցavorներին հրամայում էր զանազան տնջանքերով ընդանալ, վերք-վերքի եւ անդամ-անդամների փոխարեն հաтуցել զանազան ջարդեր, քարկոցուններ, սրամախություններ եւ հրկիզումներ։ Այլ word-ին մեր մնութիան կերպարանքն առնելով եւ մեզ համար իր մնութիամբ խավարան դառնալով տանջանքներից ազատեց մեր մնությունը եւ մեկ մաղվամբ բասում մահերի գիրը կնկեց եւ գրին հաջորդեց շնորհ հոգին եւ ինքը բանը յեղավ ամենինչ ամենինչում հողերենների հետ հողերեն օրենքը հարստացնող գիրը լուծող ոգին կննող անները ույթ հոր պատկերը եւ բոլոր մարդկանց զորությունն ու իմաստությունը ամենքի արարիչը փակված դրախտը բացողը դեպի վեր առհայր ելնելու ճանապարհ երկրորդ երկինք մտնողների երկրորդ դուռը երկնքի աստվածը արարչությամբ երկրի ཐակաւորը մարդնավորությամբ մարդկանց սիրելին փրկagorցեցի համբ հրեշտակների համար նախապատվերին աստվածությամբ Եվ բոլորի համախնդությամբ դիեզերական այսօրերին համաշխարհական միասնական բարեբանո մը կը ծորթելով առաքելական գրերին աստվածաբանելով փառավորենք ամենքի հոր եւ միածին wortho մարդասիրությունը Ավետարանիչներից մեծը Երանելի Մատթեոսը ով հոգևոր երկու շնորհ ստացավ առաքելական աթորն ունենալով նաև աստվածորդու Արտաբերական քարոզներն Աստվածաբանողը իր հրաշապատում գրերում այսօրերի Գալաստիան խորրդի մասին ավետարանելով ասում է Երբ մտեցին Երուսաղեմին եւ եկան Բեթփագե մերձ Ձիթենյաց Լերանը այն ժամ Հիսուս արྩագեց երկու աշակերտներին ասելով նրանց Գնացեք այդ գյուղը որ ձեր դիմացն է այնտեղ կգտնեք կապված մի աշ եւ նրա հետ մի խուրակ Արցակեցեք, բերեք ինձ։ Եվ եթե մեկը ձեզ բան ասի, ասեք, որ իրեն ստիրոճը պետք են, եւ նա իսկույն դրան կկուղարկի։ Իսկ հովանես ավետարանիչը, Պատմելով որդու Աստվածահրաշքի կանչելագործությունների մասին, ինչ հոգեխարան գրերով է շարադրում խոսքը։ Գալիլեայից որդուն հետևելը եւ Ախտատիանին մերձենալով Հոգույն մարմնի Աստվածային բուժական դեղն ընձռելը, որի համար է և Հրեաստանի Բեթանյայում հավատարիմ բարեկամի հիվանդանալն է տեսնում մարդկային դեղերով ամ부ժելի մարմնի աղտով։ Հաջորդ տեղում նրա անշնչանալ նոընջելը եւ քույրերի արակումը, որเปզի նախան վաղճանվելը, Աստծային շնորներով ժամանի եւ ամ부ժելի աղտի բուժումն ընձեռի։ Եվ նախքան ጢրոջ եւ աշակերտների Բեթանիա ժամանելը անշնչանում է Ղազարոսը եւ անքենտանանում մերացի վիճակաճ աշակերտով։ Եվ Տերը գալով գտնում է նրան չորս ervavաղջանված եւ ապականված մարմնի Հոսկալիձայնով՝ Տիրաբար հրամայում գերեզմանից դուրս գալ եւ մյուսներին էլ երիզներից ու կապանքներից նրան ազատել։ Եվ երբ Բեթանիայում ընդ ում է Ղազարոսը մեկնել սեղանի շուրջ նստածներից։ Եսրրաշ գործությունները անցած 3 օրվանն վա էին։ Իսկ այսօր Արնելով աշակերտերի բազմությունն առաջանալով դեպի Բեթանիա, Ձիթենիացներ, գալիս է Բեթփագե, որտեղից առակում է երկու աշակերտերին եւ հրամայում բերել աշնու նրա հետ խորակը եւ փութովե առակում, որเปզին ախքան Երուսաղեմ մտնելը նստի նրանց վրա։ Բայց Աստայց դսութիան Երուսաղեմ մտնելը, Բեթփագե եւ Ձեթենյած Լերգալը պետք է հասկանալ որպես Աստվածորդու մերጻկա ճարչարանքները եւ իր մահվամբ մարդկային բնության ազատագրումի մահվանից։ Երուսաղեմը պետք է հասկանալ որպես բովանդակ աշխարհ, առաքելական քարոզի դիապ և ազանի վերածնությամբ։ Իսկ բետփագե թարգմանվում է ծնոտի տուն նշանակում է անմաքուր կենթանու ծնոտ, որով Վարսավոր Սամսոնը՝ بيرավոր ամթլպատների մերցնում էր հալածելով։ Այսպես եւ Վարսավոր Հիսուսի հորորդու եւ բանի նույն կենթանու վրա նստելը նշանակում է Աստվածացյալի հակարակորթի եզերական իշխանությունը ոտքի տակ տալով մերցնելը։ Իսկ դիտենյացները նշանակում է โบվանդակ աշխարհի լուսավորելը կամավարաբար չերչերանքերի գալը։ Եվ աշակերտներից երկու առակվածները նշանաբերում են โบվանդակ աշխարը երկու հոգեխարան կոչմամբ՝ գրավոր եւ հոգեվոր։ Եվ երկուսի էլ փութով անվրեպ ժամանակի առակելը նշանակում է մարկարեականն ու ավետարանականը։ Բայց այս ամենը հենց այնպես չի եղել։ Այլ, որเปսի կատարվի մարգարեական խոսքը Զաքարիայի խոստովանությունը որն ասում է. ասացէք Սիոնի դստերը, «Ահա գալիս է քո ཐակաւորը, հез և նստած էշի եւ էշի քուրակի վրա»։ Օրենքին հավատարիմ հոգեկերները նախաճառելով Աստվածաբանեցին Աստվածորդու գալիքի քանչերագործությունների մասին նախհպետներից մեծը Հակոբը Մարկարեա բար խոսելով ասում է Հուդայի ժողվրդի մասին, որից պիտի կատարվի բանի կույսից մարմնանալը, եւ որը Սուրբ կույսի նախահայրն է։ Անպակասլինի իշխանությունը եւ պետությունը Հուդայի ողմից, ինչեւ որ կահասնի նրա իշխանության ժամանակը, կկապի իր գրաստը վորթատունկից եւ աշի քորակը վորթատունկի ոստից։ Որթաթունքը պետք է հասկանալ որպես աստվածորդու մարմնավորումը համաձայն Իրիս քրստովանության որի առաջացական մարմինը որթաթունք է եւ երանելի араքայալների ճյուղեր կգապի իր գրաստը որթաթունքից նշանակում է հողեղեն բնութեամբ մարմնանալն համաթնորինելը եւ անսպար ու անլուծելի սիրով մեր բնութեանա կապվելը իսկ կգապի Իս քուրակը Որդատունքի ոստից նշանակում է, թե ավազանից նոր ծնվածներին, որ թե գրաբար, Սիրով կապելով Սուրբ Երրորդությանը միավորեց անխզելի եւ անխափանելի կապանքներով։ Իսկ մարգարեներից մեծը Զաքարիան այսօրվա առարչական հրաշագործությունը բացապայլ եւ հիտնապես փողելով ասաց. ուրախացիր դուստ Սիոնի։ Գորովետև գալիս է քո Թակավորը նստած նոր ամ մակուր կենդանիների վրա Թակավոր եւ Փրկիչ Հեզ եւ Խոնարե անվանում հոր ծոցածին բանին որ նրա ճական անվամբ Մարդկորեն տնորինութիւնք ճշմարտապես Մարմինարավ եւ Խոստովանեց իրեն Թակավոր Աստուած երկնքի եւ երկրի Իսք անմակուր քենթանիները, որոնց վրա նստեց նշանակում են երկու ժողովարանները՝ Հռյաների եւ Հետանոցների, անմակուր ein Patjaruf, որ երկուսն էլ բազմաստվածության մեջ զուգահավասար կործանված էին։ Ստիև վերծրեց հողերեն բնությունը, որի միջոցով առավելագույն ծիրով կապվելով Հռյաների եւ Հետանոցների ժողովարաններին նրանց sortTable գրության արժանացրեց հավասարակից հորը եւ իր ժառանգությունը аվազանի վերածնությամբ։ Ձեր իրեն դաճարացնելով նստում եւ մնակվում է Սուրբ Եկեղեցում երկնային հոր համար ընտրելով քահանաներին եւ մարկարեներին, ուստրերին եւ դուստրերին։ Իսկ Սիոնի դուստրը պետք է հասկանալ Սուրբ Եկեղեցին, քանզի երանելի արաքելները նրա արխայական խորհրդն Աստված Օրթոդսիոնոմ ընդունեցին։ Այնտեղ եւ Սուրբ Հոգու իշխանությունը ստացան աստվածային բերանի փճմամբ։ Այնտեղից էլ երանելի араքյալները Սուրբ Եկեղեցու հիմնադրումը սկզբնավորեցին։ Այնտեղից եւ զանազան լեզուներով քարոզությամ քոչվեցին եւ Աստվածորդու հառությունը նրանում ճանաչեցին։ Այս ամենի համար է հրամայում է ուրախանալ Սիոնի դստերը, որը Սուրբ Եկեղեցին է աշակերտները գնացին եւ արեցին ինչպես Հիսուսն իրեն ծրամայել էր եւ աշնու քուրակը բերեցին նրանց վրա զգեստներ գցեցին եւ նա նստեց նրանց վրա Ինչ է կարծում որ երկու աշակերտներն են գնացել ասված է առակելների երկու խմբի մասին 72-ը որոնց առաքեց նախ քան իր աստվածային հարությունը եւ 12-ը որոնց առաքեց հարությունից հետո փոչելով սուրբ ոքին եւ ասելով գնացեք աշակերտ դարձեք բոլոր ազգերին իսկ աշնու նոր քուրակը հրեա եւ հեթանոս ժողովրդի նորահավatներն են որոնք ընդունելով նրա վարտափեդությունը սուրբ եկեղեցու մարմինն եւ անդամները կոչվեցին Իսկ կենթանիների վրա zgest ներգցելը հոգու եւ մարմնի մակրութեան ընծայումն են նրանց, որոնց վրա պիտի նստեր օհնգչեր աստվածորդին։ Եւ ժողովրդի բազմություն իր zgestները բրեց ճանապարի վրա։ Ժողովրդի բազմություն ասելով՝ ի նկատի ունի այն մարդ կանց բազմությունը, որոնք իրենց մարմնական հանցavor ախտերն են աստվածորդու արչեվ անցած կաբարտարացում։ Իս հիսուսին Հրեաստանում եւ Գալիլեայում հետեւելը նշանակում է պատվիրանազանցությամբ ախտացյալի հնցանքներից ինքնստինքյան բժշկապետաբար բժվելը։ եւ ուրիշներն ասում է ցարերից ճյուղեր էին կտրում եւ տարածում ճանապարին։ Սա եւս հենց այն բշե Այլ նշանակում է աստվածային գալստյան արժանավոր գործակցություն, քանզի պատրաստվելեր դեզերական փրկություն կատարել եւ Արարածների ընդունային հնազանդությունն առર્չական հնազանդության փոխել, որเปզի երկրի եւ ծովի իրենց աստծուն ամենքն էլ ճանաչեն եւ մեծարեն, որոնց հետ եւ ծառերն են, ընձյուղների հետ նորացին սաղարթ եւ ծաղիկներ ընծայում իրենց գոյացնողին։ Եվ արքեվից ու յետևից գնացող ժողովրդի բազմություն նավակում էր Եփասում։ Օշնություն, Դավթի որդին, օշնյալենա, որ գալիս է ጢրոջ անվամբ, օշնություն բարձունքներում։ Արքեվից եւ յետևից գնացող ժողովուրդ ասելով պետք է հասկանալ հոգևոր երկու խմբերը՝ մարգարեություն եւ քահանայություն, որ նախքան ጢրոջ մರಣանալը խոստovanեցին նրա գալուստը։ Իսկ յետևից գնացող ժողովուրդը յերանելի արաքաններն են եւ Սուրբ Եկեղեցու բազմությունը որ նրա տնորինութից հետո դավտի վորթի են խոստovanում նրան որ անбаժանաբար հայական ծոցս մնալով կատարելապես ծնվեց կուսական որովայնից յեղավ կատարյալ մարդ առանց մեղքերի այս միշտ խոստovanում են, են երկու ժողովրանները արաքելական խմբերը Սուրբ Եկեղեցով համդերծ Երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դողրդաց, եւ ասում էին՝ ով է սա։ Ամենքի արարչի ծնունդով մահկրում եւ Երուսաղեմ անում է ողջաշխարը։ Քանզի նրա մառնանալը նշանակում է աշխարի համագո ողքերի մաքրությունը եւ բազմաստվածության անմաքրությունը շկարիծ դարելը։ Եվ քաղաքացիների դղրդալա հկարակորթի զառությունն է, որով փորձելով գտավ նրան որպես ճշմարիտ Աստված, ում ավետարելով ասում էին՝ գիտենք քեզ թեով ես, Աստուծո Սուրբը։ Ժամանակից շուտ մեզ մի դատիր։ Աստվածած հել զառությունը նրանց դուրսបានեց եւ հրամայեց իր ճշմարիտ առարչական անունը բարեբանել Աստուծո խստովանությամբ եւ ճշմարտապարոցիամ։ Եվ ժողովուրդն ասում էր սա Հիսուս Մարկարենը, որ Գալիլեայի Նազարեթ քաղաքից է։ Ժողովուրդը ինչպես նախապես ասացինք, պետք է հասկանալ Սուրբ Եկեղեցին, որ միշտ խոստովանում է նրա աստվածությունը, մարդանալը եւ հոր մոտ մնալը։ Իսկ Մարկարեասելը, Գալիխի Մարկարեաբար եւ աստվածապես նախագوشակելո պատճառով, ինչպես որ Գալիլիայում շրջելով Հրեաստանում Մերացղազարոսին տեսավ եւ նախքան գրավոր դպրություն ստանալը օրինականներին դաստիարակեց։ Իսկ Նազովրեցիե գոչվում, այսինքն Մաքուշ, որպէս իր մարդնավոր մանա հավատարիմ եւ ճշմարիտ ըկա, որ մեղք չգործեց։ Եվ ներնկություն չգտնվեց նրա بەرանոմ։ Եվ մենք, որ այսպես այսօրերի այս դիեզերագովը եւ բարեբանողը հանդիսացանք, նրանց Աստվազեղին մտքի հետ համախոհ լծօրդությամբ գործակցաբար սпасավորենք, մանկանց հետ բարեբանենք, ծերերի հետ ոստելով հանդերց երկրպագենք, աշակերտների հետ խստովանենք ጢրոջ անվամբ եկածօրդնյալին։ Բոլորի հետ ամեն ինչ լինենք, որเปզի բավանդակ Աստվածային շնորներին հասուլինենք, մատակարար Սուրբ Հոգու միջոցով, որ նարարչական շնորան արատապես է տալիս արժանաբար հայցողներին, որเปզի գալով բնակվի մեր ժողովարաններում, տաճարացնի մեր հոգիներն ու մարմինները եւ Սուրբ երրորդության բնակարաններ ու օթեւաններ դարձնի։ Ոստի ավենքի ղորը եւ մեացին օ կենագրцоխորդուն եւ մատակարար օ պարկեվաբաշ Սուրբ Հոգուն մշտն ջանավոր પરાբանություն մատուցենք այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։